հարց համար 28 Տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարար պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն փոխվաճապետ։ Օրակարգի 28-րդ հարցով առաջարկում եմ քննարկել գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակներում ներմուծված հումքը ներմուծման մակսատուրքից ազատման արտոնությունից օգտվելու համար արսվային սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից ներկայացված հայտը, այն բավարարելու և արտոնություն կիրառելու մասին կառավարության համապատասխան որոշման նախագծի տեսքով առաջարկում է բավարարել կազմակերպության կողմից ներկայացված հայտը, այն մասնագիտացված է հագուստի արտադրության մեջ, արտադրությունը իրականացվելու է Երևան քաղաքում, կազմակերպությունը գործում է 2002 թվականից, այս ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել 130 միլիոն դրամի չափով ներդրում հումքի ձեռբերման համար, ներկայումս կազմակերպությունում աշխատում են 12 անձիկ 100 000 դրամ միջին աշխատավարձով, նախատեսվում է փոքր բիզնեսը ստեղծել ևս մինչև 5 աշխատատեղեր, ծրագրով նախատեսված արտադրանքի ընդհանուր ծավալը կազմելու է 230 միլիոն դրամ, որից 180-ը կիրացվի Հայաստանի Հանրապետության տարածքում, իսկ 50-ը կարտանի Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներ։ Արտոնություն ստանալու համար ներկայացված ապրանքների արժեքը կազմում է 85 միլիոն դրամ, մաքսատուրքի ազատման արտոնությունը կազմելու 8.5 միլիոն դրամ, որից Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտների նվազումը 103.700 դրամ։ Ընկերության կողմից տրամադրված տեղեկությունների համաձայն կազմակերպությունը 2018-ի ընթացքում վճարել է հանրագումարով 6.700.000 դրամ հարկեր։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, առաջարկում եմ միանգամից 29-րդ հարցը նույնպես ներկայացնել, առանձին կքվիարկենք։ Շնորհակալ եմ, պարոն փոխվաճապետ։ Օրակարգի 29-րդ հարցով առաջարկում եմ բավարարել FRV Մասրիկ Փակ Բաժնետիրական Ընկերության կողմից ներկայացված հայտը, ավելացված արժեքի հարկը սահմանին չգանձելու և դրա վճարում է 3 տարով հետաձգելու վերաբերյալ։ Մենք գիտենք այս ծրագիրը տարածաշրջանում ամենամեծ ֆոտովոլտաիկ կայանը կառուցելու ծրագիրն է, 55 մեգավատ հզորությամբ, գործունեությունը նախատեսվում է 2020 թվականից։ Այս ծրագրի շրջանակներում նախատեսվող ընդհանուր ներդրումների արժեքը կազմում է 28 միլիարդ դրամ, սակայն օրենքով արդեն իսկ 22 միլիարդ 300 միլիոն դրամ արժեքով սարքավորումներն ազատված են ավելացված արժեքի հարկից և դրանց ներմուծման ժամանակ ավելացված արժեքի հարկի վճարում չի նախատեսվում։ Համապատասխանաբար սույն հայտի շրջանակներում ներկայացված սարքավորումները մնացած մասն են, որոնք արժեքով կազմում են 886 միլիոն դրամ մոտավորապես, իսկ հետաձգվող ավելացված արժեքի հարկի գումարը 177 միլիոն դրամ։ Ներդրումային ծրագրի իրագործման արդյունքում ընկերությունում 3 տարվա ընթացքում կստեղծվի 10 աշխատատեղ, 130 000 դրամ միջին աշխատավարձով, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, մենք վաղը քննարկում ունենք, չէ՞, այս գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրերի վերաբերյալ։ Երկու ծրագրերի ուղղությամբ և մաքսատուրքից ազատման և ավելացված արժեքի հարկը հետաձգելու վաղը նախատեսում ենք ներկայացնել այս արտոնությունների գործունեության սկզբնապահից մինչ այսօր տրված բոլոր ծրագրերի իրականացման ընթացքը, այնուհետ ես կզեկուցեմ, թե յուրաքանչյուր կարգով, որոնք կիրառության մեջ են, ինչպիսի խնդիրներ կան, և կներկայացնեմ նաև այն տեսակետները, որ նախարարությունում առկա են դրանք կարգավորելու, դրանից հետո մենք դրանք կնախատեսենք երկու ուղղությամբ և մաքսատուրքերի կիրառության, արտոնության և ավելացված արժեքի հարկը հետաձգելու, և դրական արդյունքներ կան և անելիքներ կան։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ։ Հարցեր, խնդրեմ Տիկին Բաթյան։ Պարոն Խաչատրյան, նախորդ նախագծի դեպքում նշեցիք, որ նախատեսում են ստեղծել մինչև 5 աշխատատեղ, մինչև 5-ի դեպքում մեկն էլ է 1, 2, 3, հարցս հետևյալն է, արդյոք կա պայման աշխատատեղերի ստեղծման մասով, թե ընկերությունը կարող ընդհանրապես որևէ աշխատատեղ չստեղծել, և եթե նման պայման կա, արդյոք չենք նախատեսում թիվը ավելի կոնկրետ նշել, որովհետև հաջորդ նախագծում ավելի հստակ էր աշխատատեղերի թիվը։ Շնորհակալ եմ։ Եթե թույլ տաք, պարոն Խաչատրյան, այս հարցին ես պատասխանեմ։ Տիկին Բաթյան, առհասարակ մի քանի չափորոշիչներ կան, որոնցով որ տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունը
ֆինանսների նախարարությունը, պետ եկամուտների կոմիտեն եւ համապատասխան այլ նախարարությունների ընդհանրաբար ծրագրից կախված գնահատում են իրականացնում աշխատատեղերի ստեղծումը չափորոշիչներից մեկն է, բայց կոնկրետացնելու եւ կոնկրետ թվեր նշելու հետ կապված կուզենայի նաեւ մի խնդրի մասին խոսել, որ հիմա առկա է իմ կարծիքով, որովհետև շատ դեպքերում, եթե օրինակ նշում են 30 աշխատատեղ կամ 50 աշխատատեղ եւ ստացվում է օրինակ 35 աշխատատեղ, այդ բյուրոկրատական մեխանիզմը սկսում է ճնշել այդ ներդրողներին։ Ես կարծում եմ, որ տարբեր պայմաններից կախված այդ թվերը իհարկե փոփոխական են, որովհետև սրանք կանխատեսումներ են։ Իհարկե շատ լավ կլինի, որ բոլոր կանխատեսումները իրականացվեն եւ նույնիսկ գերակատարվեն, բայց ամեն պարագայում կուզեմ ֆիքսենք, որ սա չի խոսվում, այսպես ասած, հենց տվեցինք արտոնությունը 100%-ով էնա լինելու, ինչ որ գրված է լինելու, կարող է գերակատարվի, կարող է թերակատարվի, եւ մենք վաղը հենց կարծում եմ այդ թեմաների վերաբերյալ քննարկում կունենանք։ Այլ հարցեր։ Առաջարկում եմ այդ դեպքում քվեարկել հարցահամար 28-ը, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագծն ընդունված է։ Հարցահամար 29-ը, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագծն ընդունված է։